Следили ли сусеринки и вопрос министерства спортивного комитета и армянина? Стария работ. Լիտվայից վարչապետ Ինգրիդ Աշիմանիդեի և ԿՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամլո։ Ասուլիս եմ նախոսքը փոխանցում եմ վարչապետներին, որից հետո կկարողանան մեկ հարց տալ Լիտվայի վարչապետ։ Շատ շնորհակալություն։ Շատ հաճելի է Լիտվայում Եվրոպայի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջին պաշտոնական այցելությամբ գտնվում է Լիտվայում։ Մեր երկրները բարեկամական հարաբերություններ ունեն, վաղուց ունենք բարեկամական հարաբերություններ և կարծում եմ, որ կարողանանք շատ բան անել միասին, Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ միասին, շատ բան անել, որպեսզի մեր հարաբերություններն ավելի հին սերտանան, համոզվացեմ, դա անելու ուղիներ կգտնենք։ Այս տարի տոնում ենք մեր հիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Հիվանագիտական հարաբերությունների վերականգնման տարեդարձը նշում ենք մի շարք պետությունների հետ, սակայն միայն մի քանի պետությունների ներկայացուցիչների հետ ենք հասցրել հանդիպել և շատ ուրախ եմ, որ այս հանդիպումը տեղի է ունենում։ Շուտով մեր մայրաքաղաքները կապակցվեն ուղիղ թռիչքով և դամը ժողովուրդներին թույլ կտա միմյանց պետություններն ավելի լավ ճանաչել և շարունակել խորացնել մեր հարաբերությունները։ Անշուշտ մենք այս հանդիպումը չենք կարող անցկացնել և չքննարկել մարտահրավերները, որոնք ծառացած են բոլոր պետությունների առջև։ Համաշխարհային COVID համավարակը մասնավորապես մենք շատ հաջող փորձ ունենք մեր ուժ աշխատող, մեր ուժ աշխատողները աջակցություն են ցուցաբերում Հայաստանին, մեր կառավարությունը երկու որոշում է կայացրել Հայաստանի ժողովրդին պատված նյութ նվիրաբերելու մասին, ես հուսով եմ մենք կարողանանք այս խնդրի հաղթահարման գործում աջակցել, մենք կօգնենք կառավարությանը այդ հարցի հետ կապված։ Առողջապահության նախարարությունների միջև ստորագրվեց համաձայնագիր, երախտապարտ եմ Հայաստանի կառավարությանը, որ անդրադառնում է, արձագանքում է անօրինական միգրացիայի խնդիրներին, հրատապ կարիքներից մեկը թարգմանիչների ապահովման անհրաժեշտությունն է, թարգմանիչները անհրաժեշտ հաղորդակցվելու համար սահմանը ապօրինի հատած անձանց հետ և Հայաստանը մեզ օգնեց տրամադրելով Քուրմանջի լեզվի թարգմանիչներ, մենք շատ բարձրենք գնահատում այդ աջակցությունը։ Ինչպես տեսանք, Հայաստանում վերջերս տեղի ունեցած ընտրությունների արդյունքում ժողովրդավարության աջակցությունը շատ ուժեղ է։ Վարչապետը և նրա քաղաքական ուժը վիթարի աջակցություն ստացան, բարեփոխումները և ժողովրդավարական փոփոխությունները վիթարի աջակցություն ստացան։ Ես կարծում եմ, որ տեխնիկական գիտելիքի և փորձի ու լավագույն փորձի և լուծումների փոխանակումը քաղված սխալներից քաղված դասերը և այլ ընտրանքների մասին տեղեկությունների փոխանակումը կարող են օգտակար լինել։ Մենք երկար ուղի ենք անցել, մենք հարուստ փորձ ենք կուտակել, մենք այս փորձը փոխանակում ենք, փոխանակել ենք և ավելի ինտենսիվորեն դա ապագայում փոխանակելու ենք։ Այս այցի ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետը կայցելի Լիտվայի որոշ պետական մարմիններ, որոնք կմասնակցեն Լիտվայի փորձը փոխանակելու, մասնավորապես թափոնների վերամշակման և այլ բնագավառներում։ Եվրամիության մակարդակում մենք սատարում ենք, որպիսի Եվրամիության հաստատությունները մասնակից լինեն տարածաշրջանային մարտահրավերների հաղթահարմանը և աջակցություն ցուցաբերեն։ Ընդհանրապես, Եվրամիության և Հայաստանի միջև
ստորագրված համա պարպակ է խորասված գործընկերության համաձայնագիրը, համապարպակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը եւ այդ համաձայնագրի հիման վրա մի շարք բարեփոխումներ են իրականացվելու։ Մենք հավատացած ենք, որ եվրոպական կառույցները իրենց աջակցությամբ, իրենց մասնակցությամբ շատ կարևոր դեր պետք է ունենան, շատ կարևոր դեր ունեն պահպանման վերահաստատման և պահպանման մեխանիզմներն են շատ կարևոր։ Մենք պատրաստ ենք Հայաստանի բարեկամը լինել նաև ապագայում։ Շատ շնորհակալություն։